Ողջույն սիրելի աշակերտ։ Ես Մելիք Մկրտչյանն եմ եւ այսօր հայրենագիտություն առարկայի դասաժամին միասին սովորելու ենք Բիայնա երկրի արքաներ թեմա։ Բոլորս եղել ենք Երևան քաղաքում եւ հանդիպել ենք փողոցներ, որոնք կրում են հայոց արքաների կամ արքայատոհմերի անուններ։ Նրանց կողքին մենք տեսնում ենք փողոցներ, որոնք կրում են Հայաստանի ազգային հերոսների, հասարակական քաղաքական գործիչների անունները։ Հատկանշական է, որ մենք հայերս հիմնականում հայոց արքաների կողքին կարող ենք հիշատակել հասարակ մարդկանց անունները։ Ինչն է պատճառը, ինչն է նրանց միավորում, ինչն է ընդհանուր տարբեր ժամանակներում ու տարբեր պայմաններում ապրած այդ մարդկանց համար։ Որովհետև նրանց բոլորին միավորել է մի գաղափար՝ դա հայերենի երկրի շնացնել է եւ զորացնել է։ Եվ այսօրվա մեր թեմայի հերոսները, Բիայնա երկրի արքաները, ըստ էությամբ շարժում էին այս գաղափարախոսությամբ։ Այժմ եկեք ծանոթանանք Վանի թագավորության մի քանի արքաներին եւ նրանց կատարած մեծ գործերի։ Վանի թագավորություն։ Վանի թագավորությունը հայկական լեռնաշխարհի ամենահզոր պետություններից մեկն էր։ Վերջինիս հարևան ասորստանցիներ անվանում էին նաև Ուրարտու, որը Արարատ անվանման փոփոխված տարբերակն է։ Սեպագիր արձանագրություններում հայտնաբերվել է նաև Բիայնիլի անունը, որը թարգմանաբար նշանակում է Բիայնա երկիր։ Վանի թագավորության հզորացումը սկսվեց Քրիստոսից առաջ 9-րդ դարի 2-րդ կեսին, երբ Սարդուրի առաջինը դարձավ Վանի թագավորության արքա։ Վերջինս կառավարել է Քրիստոսից առաջ 825-ից 810 թվականները։ Նրա կառավարման առաջին իսկ տարիներից ձեռնամուխ եղավ կառուցելու երկրի մայրաքաղաքը՝ Տուշպա Վանը։ Նա իրեն հրճակել է երկիր Նայիրի զոր արքա։ Սարդուրի առաջինին հաջորդեց իր որդին Իշպուինին, որը երկիրը կառավարում էր իր կրտսեր որդի Մենուայի հետ միասին։ Սակայն նա մի կարճ ժամանակ կառավարեց երկիրը, այնուհետև սկսեց զբաղվել երկրի հիմնականում մշակութային եւ տնտեսական գործերով, կրոնական հարցերով։ Իսկ ահա Մենուային հանձնարարվեց կառավարելու ամբողջ երկիրը։ Մենուան, ով կառավարեց Քրիստոսից առաջ 810-ից 786 թվականները, ըստ էության Վանի թագավորությունը հարցրեց իր հզորության բարձրակետին։ Նա հզորացրեց բանակը, զարտվեց երկրի տնտեսության զարգացմանը, որի հիմնական մատակարարողը, այսպես ասած, դա իր կողմից կառուցած Մենուայի ջրանցքն էր։ Մենուայի ջրանցքը հին աշխարհում կառուցված եւ մինչեւ մեր օրերը հասած լավ պահպանված վիճակում ջրանցներից է, որ ունի շուրջ 72 կիլոմետր երկարություն եւ այժմ գտնվում է Թուրքիայի տարածքում։ Զբոսաշրջիկներին Մենուայի կառուցած այս ջրանցքը զարմացնում է իր պարզ ջրով, ինչպես նաեւ ջրի արագահոսությամբ։ Մենուայի ջրանցքը կառուցվել է հայոց ծոր գավառում։ Խալդյան զորությամբ Մենուան Իշպուինի որդին մեծ արքան, հզոր արքան, արքան Բիայնա երկրի եւ Տեր Տուշպա քաղաքի այս ջրանցքը անցկացրեց եւ անունը Մենուայի ջրանցք է։ Այն ունի 72 կիլոմետր երկարություն եւ գործում է մինչեւ օրս։ Մենուային հաջորդեց իր որդի Արգիշտի առաջինը, ով կառավարեց Քրիստոսից առաջ 786-ից 764 թվականները։ Արգիշտի կառավարման ժամանակաշրջանում Վանի թագավորությունը անչափ զորացավ, եւ իր կառավարման 3-րդ տարում Քրիստոսից առաջ 782 թվականին կառուցեց Էրեբունի քաղաք ամրոցը, որը հետագայում պետք է կոչվեր Երևան անունով։ Ըստ էությամբ Էրեբունի քաղաքը հին աշխարհի նշանավոր քաղաքներից մեկն է, որը պահպանվել է եւ ասել է մինչեւ մեր օրեր։ Այն ավելի հին է, քան ներկայիս Իտալիայի մայրաքաղաք Ռոմը։ Խալդասո մեծությամբ Արգիշտին, Մենուայի որդին, այս անառիկ ամրոցը կառուցեց եւ անվանեց Էրեբունի քաղաք՝ ի զորություն Բիայնա երկրի եւ ի սարսափ ճշնամիների։ Արգիշտի առաջինի կառավարման ժամանակաշրջանում Վանի թագավորությունը անչափ զորացավ։ Նա զարգացրեց իր տնտեսությունը, մեծացրեց բանակի թիվը, իրականացրեց մի շարք տարածքային նվաճումներ հարևան եւ հեռավոր երկրներում։ Բացի մայրաքաղաք Էրեբունից կամ Երևանից, Արգիշտին նաև աշխին կա այլ շինարական գործնեությամբ։ Հնամենի Արմավիր քաղաքի շրջակայքում, Արարատյան դաշտում նա կառուցեց մի նոր քաղաք, որը կոչեց Արգիշտե Խենիլի։ Խալդասո մեծությամբ Արգիշտին, Մենուայի որդին, այս անառիկ ամրոցը կառուցեց եւ անվանեց Արգիշտե Խենիլի։ Հողն ամայի էր։ Ես գետից 4 ջրանց կանեցի, խաղողի եւ պտղատու այգիներ գցեցի, մեծ գործեր կատարեցի այնտեղ։ Արգիշտի առաջինին հաջողվեց ստեղծել հզոր պետություն եւ իր հաջորդներին թողել հարուստ ժառանգություն։ Եվ դա էր պատճառը, որ նրա հաջորդ արքաները իդեմս Սարդուրի երկրորդի, Ռուսա առաջինի եւ Ռուսա երկրորդի շարունակում էին պահպանել եւ զարգացնել իրենց պետությունը, բարգավաճացնելու քաղաքականությունը։ Բայց այնուհանդերձ հատկապես պետք է նշենք Ռուսա երկրորդին, ով հատկապես աշխին կա իր տնտեսական եւ շինարական գործնեությամբ։ Մասնավորապես Ռուսա երկրորդը կառուցեց Թեշեբայինի նշանավոր քաղաքը,
որտեղ էր գտնվում էր Վանի թագավորության գլխավոր աստված Խալդիի տաճարը։ Վանի թագավորությունը շարունակեց իր գոյությունը պահպանել մինչև Քրիստոսից առաջ 580-ական թվականները, եւ որից հետո այլևս դադարեց գոյություն ունենալուց։ Իսկ այժմ, սիրելի աշակերտ, քեզ առաջարկում եմ մտածել այս հարցի շուրջ։ Հնարավոր էր արդյոք կանխել Վանի թագավորության կործանումը։ Առաջարկիր քո տարբերակները, հաջորդ դասին մենք միասին կքննարկենք։ Այսօրվա դասի համար նախատեսել է այսքանը։ Կհանդիպենք հաջորդ դասին։ Ստեսություն։